Նախ ուզում եմ շնորհավորել բոլորիդ եւ բոլորիս մամուլի ազատության միջազգային օրվա կապակցությամբ եւ ուրախ եմ, որ մեր շփման ձևաչափը հենց այսօր ու այս ճեպազրույցի ֆորմատով է։ Խնդրեմ, հերթով ինչ հարցեր ունեք։ Տիկին Վարդապետյան, ինչու գլխավոր դատախազությունը մինչ այժմ որևիցե քրական գործ չի հարուցել ԿՊԱԿ-ների նրանց գործունեության վերաբերյալ, մամուլում բազմաթիվ հրապարակումներ կան, օրինակ Արսեն Թորոսյանի ձկնաբուծարան կառուցելու մի փազնաժողովի նիստում որոշ պատգամավորների խուլիգանական վարկակցի վերաբերյալ։ Ձեր կողմից նշված մամուլի բոլոր հաղորդագրությունները քննարկման առարկա են դարձվում։ Գլխավոր դատախազությունը ունի գործառույթ, ոչ միայն գլխավոր դատախազությունը, դատախազությունը ունի գործառույթ, ուղարկում է իրավասու քնչական մարմին վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու նպատակով։ Այստեղ որևէ անձի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելը կամ քրեական վարույթ նախաձեռնելը չի կարող լինել ինքնանպատակ, եւ այս մասով կխնդրեմ, եթե հարցադրումը վերաբերում է կոնկրետ հրապարակումներին, այո, մենք բոլոր հրապարակումների մասով, որոնցում որ կա առևույթ հանցագործության մասին հաղորդում, դրանք բոլորը ուղարկում ենք վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու նպատակով։ Եվ ես նաեւ տեղեկացված եմ, որ պարբերաբար հարցումներ ենք ստանում մամուլի մեր գործընկերների կողմից այս մասով, եւ ձեզ ներկայացնում ենք տեղեկատվություն, որը ստանում ենք քնչական մարմիններից։ Օրինակ լինում են դեպքեր, երբ վարույթ չի նախաձեռնվում, որտեւ առարկում դիցուկ բացակայում է խուլիգանական դրդումը, եւ այս իրավիճակում սուբյեկտիվ կողմի բացակայությամբ պայմանավորված այդ հանցակազմը անձին փոխակի մեղսագրվել չի կարող։ Լեզուն կկտրեմ եւ այլն, նաեւ ոդկով հարվածել են նիստերի դալիճում, արդյոք իր մեջ չի պարունակում քրեական հանցակազմը։ Տեսեք, դուք քրեական, միվոր խնդրեմ, մի փոքր հետ կալի, շնորհակալ եմ։ Քրեական, հա, ես կփորձեմ բարձր, բայց շատ լավ։ Տեսեք, քրեական վարույթների հետ կապված պետք է հասկանալ, մենք սահմանափակված ենք քրեերևական նորմով։ Այսինքն կա կոնկրետ հանցակազմ, հանցակազմը ունի հատկանիշներ։ Այլ բան է, որ արարքը, չգիտեմ, պարսավելի է կամ հանրային խոսույթի տեսանկյունից ընկալելի չէ, բայց անպայման չի, որ նման վարկագիծը լինի պարտադիր քրեերևական։ Դեռ 2012 թվականից Վճռաբեկ դատարան ունի շատ կայուն նախադեպային պրակտիկա, ինչա նշանակում խուլիգանությունը։ Եվ հստակ սահմանված է, որ խուլիգանությունը կատարվում է խուլիգանական դրդումներով, այսինքն հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից վերաբերմունքով, և միջանձնային հարաբերությունները այս խուլիգանական դրդումների մեջ պարզապես չեն տեղավորվում։ Այս առումով անընդհատ ակնկալել, որ քրեական օրենսգիրքը պետք է կարգավորի կյանքի բոլոր իրավիճակները, կարծում եմ քրեական օրենսդրության հանդեպ առնվազն անարդար է։ Ձեր կողմից նշված արտահայտությունները իրենք հանցակազմ կոնկրետ հանգամանքում չեն պարունակել։ Հակառակ դեպքում վստահեցնում եմ ձեզ, որ այդ փաստաթուղթը և դատախազական հսկողության է ենթարկվում, հետագայում նաև դատական վերահսկողության շրջանակներում է քննարկվում։ Կոնկրետ դատախազական հսկողության շրջանակներում մենք գտել ենք, որ չկան խուլիգանական դրդումներ։ Պատգամավորն ասում է, որ որպես սպառնալիք էլ ընդունեք, դա սպառնալիք է։ Պատգամ երկու պատգամավոր վիճում են, օրինակ Մհեր Սահակյանի և Վլադիմիր Վարդանյանի միջադեպով Մհեր Սահակյանի նկատմամբ քրեական հետապնդում դուք եկաք խորհրդար։ Այդ դեպքում, եթե մեկ այլ ԿՊԱԿ-ն պատգամավոր նիստերի դալիճում հարվածում է մեկ այլ պատգամավորի ոտքով, դրա տարբերությունը ո՞րն է։ Դուք հիմա հատվածային եք ընտրում, ես փորձեմ ավելի ամբողջական ներկայացնել, որ ելի կարողանանք իրար հասկանալ։ Երբ ես ներկայացնում եմ միջնորդությունը ազգային ժողով, ես ի՞նչ կարևոր հանգամանք էի օգտագործում՝ խուլիգանական դրդում։ Այս իրավիճակում բոլոր են հանգամանքները, որոնք կապված են անհրաժեշտ պաշտպանության հետ, եթե հետևել եք եւ հիշում եք, անհրաժեշտ պաշտպանության վերաբերյալ բոլոր ներկայացված փաստաթղթերը չեն հիմնավորվել գործի նախաքննության ընթացքում։ Հաստատվել էր խուլիգանական դրդման առկայությունը, եւ դա էր պատճառը, որ վարույթ էր նախաձեռնված հենց խուլիգանության հանցակազմով։ Այստեղ շատ կարեւոր ներկություն կա սուբյեկտիվ կողմը։ Ինչ դրդմամբ, ինչ մոտիվով է կատարվում առարկա։ Եվ եթե բացակայում է խուլիգանական դրդումը, մեկ տվյալ դեպքում խուլիգանության մասին ուղղակի խոսել չեն կարելի։ Այս հարցը, որ ինքը պաշտպանվել է, որովհետև իր մոտը։ Շատ լավ, բայց նախաքնությունը այս իրավիճակում գնահատելով ապացույցներից, ես ներկայացրել եմ ապացույցները բավական մանրամասն, եթե հետևել եք, մենք հանգել ենք եզրահանգման, որ այստեղ չկար կարծեցյալ պաշտպանություն։ Տիկին Վարդապետյան, մեկ այլ ԱՄԿ հարույց դեպքի մասին, որին դատախազությունը ելի անհաղորդ մնաց քրեական վարույթ հարուցելու առումով,
Alen Simonyani papatski masine, duc inchas, usuna sireci, kevinch parzeci, cartio, cicaraite, kriakan gorț, haruțelu, cam nororens, gârcofi mai inch pe se coci mai proces. Daniel Ionisian, energazel, haurtum, hansa gorțan masin, vorum șește drveler, huliganțan, hansa kazmi, arcauțiune, kirkin, uarkveler, astienta cauțan, kinchakan marmin, când narkelu, arțoc, arașcumca, huligana candertum, te voci. Tvel iraviciacum, eli, iercozar, tasner cu tvakani, nahade pe him, când tunelov, partvel, vor coiciun, unii mici anznai în haraberuțiun, tvel iraviciacum, e ararca cica, dar vel huligana candertum. Pațiai, iete, hete velec, iete ce-mi schalum harțumel unei factori, e pată schandeleng, vor naiev, peta cam papa, unțean zaroțean, aș hatachit snerii, e vosti ca unțean aș hatachit snerii masop, dată hasun, mici nor tuțiun nereu, arkel, hama pată schan marminer, hântrelov, când arkel, tvel paștunatare anznaț varca gțunc, arca paha cam pată schanat fuțean, himcheri arcauțean, cam pată cauțean, harța eli, tu canta zictumec bolor, harța recarca vrel, criere vacan, haraberițune și geana cum ți-a văzut să-i da cam bare bachta băr, da, n-are vor ce, vor este goițun unen, carca paha cam pată schanat fuțean, mici osner goițun, unii subiectiv, cum vor tvel de cum aș fi arnvel, voci mi de. E când electric în barta pe cea. Ma, iată mic haracați, cum am ius, mic al haracați, vrea anzeliți vedeana. Ne ram vor pe mati și asta. Meng, masna vor, mega drenchi institut, tvel de cum mes hamar în rejește vor, ai nanze, of tujele ne manvarcă. Încă gaiev nercasni, haortum, mai singur tujori boc. Sunt coci, mă masna vor heta, pentru mangorțe. Voci, es, nahki noren cumer, nororen cum, meng, dreațuțici, usum nasiruțun, stugohakan gorțocuțun, noren kirakanat, nu varut, nahadernelu, harță, knarkelu, hamal, paeți mie nu-i nemeng, șatu, șadireng, mamuli bolor, rapara cum nerin, duke șate te vohakan, mezuhar, cum ecce, te om, meng, usader, ce li. Arțoc, data, hazețun, când nu-ți an arașca, dar trebuie, în timpul pașinianic, da, hoste, va nuțiune, 2021 թվականի հոկտեմբերի 27-ին, եթե չեմ սխալվում, ազգային ժողովում, երբ հայտարարեց, որ ինքն է հրաման տվել Սյունիքի դիրքերի զորքի հետ քաշման, ինչպես նաև մեկ այլ հայտարարություն Նիկոլ Փաշինյանի, որ կարող էր կանգնեցնել պատերազմը, կունենայինք նույն արդյունքը, բայց առանց զոհերի. Դուք ինքնախոստովանական եզրույթն եք օգտագործում կենցաղային մակարդակում։ Խնդրում եմ նման տերմինաբանական շփոթներ եկեք չառաջացնենք։ Մենք ունենք հաղորդում, որի մասին ընդդիմադիր պատգամավորները նշեցին։ Հանցագործության մասին հաղորդում, որը ուղարկվել է կոնկրետ քրեական վարույթի շրջանակներում քննելու նպատակով։ Մնացած բոլոր ձևակերպումները, որոնք արվում են այդ թվում քաղաքական հարթակից, իրենք վարութային գործողությունների արդյունքում ձեռբերված տվյալներ չեն։ Մենք մի քիչ ազատ ենք օգտագործում այդ տերմինները՝ ինքնախոստովանություն կամ, չգիտեմ, հայտարարություն, որը բերում եք, կապում եք որոշակի փաստական տվյալների հետ, բայց կխնդրեմ ավելի զգուշ լինել այս ձևակերպումներում, որովհետև մարդիկ ձեզնից են ստանում առաջնային ինֆորմացիան։ Մենք ունենք, տեսեք, մենք ունենք հաղորդում հանցագործության մասին, որը կոնկրետ վարույթի շրջանակներում քննության առարկա է։ Ես արդեն պարոն Մինասյանին պատասխանեցի, որ ես հսկող դատախազը չեմ եւ չգիտեմ ինչ գործողություններ են կարող ունենալ։ Որ հայտարարության մասին եք ասում, Սյունիքի հետ կապված, թե որ կարող էր պատերազմը կանգնեցնել։ Չէ, այ այն երկրորդ ձեր արտահայտությունը, որ հնչեցվել է քաղաքական հարթակում, քաղաքական ձևակերպումներում, դա քրեական վարույթով առարկա չի քննության։ Դա քրեական վարույթի շրջանակում քննվող նյութ չի։ Ես խոսում եմ հաղորդման մասին, որը ներկայացվել էր ներողություն քրեադատավարական ընթացակարգով։ Դուք տեղյակ չեք, դիմում ներկայացել են այդ զովաստայի ծնողները դերակատարում։ Այո, եւ երկու հաղորդումն էլ գտնվում են քրեական վարույթի մեջ եւ քննության առարկա են։ Ես ներողություն եմ խնդրում, ես հսկող դատախազը չեմ եւ չեմ կարող հստակ այս պահին պատասխանել։ Հա, բայց 37000 վարույթ կա, նարեք։ 37000-ից ընդամենը 1-2-ն է Նիկոլ Փաշինյանի առիթ։ Բայց ինձ համար միայն Նիկոլ Փաշինյանը չի, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Հայաստանի Հանրապետության 3 միլիոն քաղաքացի կա եւ որոնց իրավունքները ոչ։ Ես ուզում եմ ոչ։ Լավ, այսպես ասեմ, հա։ Պատերազմից հետո երկրում Հայաստանում ստեղծված իրավիճակը, որ ադրբեջանցիները զավթել են Հայաստանի սուվերեն տարածքները, խախտել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, այսպես ասեմ։ Այս ամենի մեջ առերևույթ հանցագործության տարեր նկատում եք, թե ոչ, եւ Նիկոլ Փաշինյանի նկատմամբ քրեական հետապնդում, քրեական վարույթ նախաձեռնվելու է, թե ոչ։ Եթե հետևել եք մեր հաղորդագրություններին, բոլորովին վերջերս տեղ
համայնքի հետ կապված այդ սահմանային ռեժիմի մասով մենք արդեն նախաձեռնված վարույթ ունենք, որը գտնվում է զինվորական դատախազության հսկողության ներքո։ Վարույթը չի վերաբերում անձին, վարույթը վերաբերում է փաստին։ Քրեական հետապնդումն է վերաբերում անձին, դեռևս այդ վարույթով չունենք քրեական հետապնդում։ Տիկին Վարդապետյան, Ազատ գյուղում 15 զինվոր հայրվեցին եւ միջև հիմա որևիցե մեկը ոչ քրեական, ոչ իրավական պատասխանատվության չենթարկվեց, այլ չեմ խոսում քաղաքականի բացառությամբ 1-2 կատարային ազատումների, ինչ փուլում է այս գործը։ Եթե էլի հետևել եք մեր հրապարակումներին, հավանաբար գիտեք, որ մենք կալանքի տակ գտնվող անձինք ունենք 4, եթե իմ հիշողությունից չի դավաճանում, 4 անձ, որոնց նաև մեղադրանքի առաջադրված կոնկրետ իրենց վերադրված պարտականությունները չկատարելու համար, դրանք տարբեր աստիճանի զինվորականներ են, որոնք ուղիղ պարտականություններ ունեին անվտանգության ապահովման հետ կապված եւ գործով քննությունը շարունակվում է։ Այս պահին նաեւ դժողի իրավահաջորդների ներկայացուցիչ եւ դժողի իրավահաջորդները միջնորդություններ են ներկայացրել, փորձակնությունների հետ կապված ունենք անհամաձայնություններ, որոնք քննարկման փուլում են։ Գործը հենց ամենասկզբից գտնվել է դատախազության եւ իմ անձնական ուշադրության ներքո։ Այս առումով մենք հետևողական ենք, քանի որ նաեւ կալանքի տակ գտնվող անձինք ունեն, որպեսզի մաքսիմալ արագ թե քննվի, բայց արագությունը չի նշանակում միայն մեկ վարկածի շուրջ քննություն, քանի որ մեզ անընդհատ քննադատում են, որ դուք մեկ վարկած եք քննում, ես մեկ անգամ նշել եմ կառավարության նիստում եւ նորից կկրկնեմ, որ ստուգվում են բոլոր վարկածները գործով եւ դա իհարկե որոշակի ժամանակ է պահանջում, նաեւ ծնողների կողմից առաջ քաշված վարկածներն են ստուգվում եւ ես ենթադրում եմ, որ մենք շատ ավելի կարճ ժամանակում այս վարույթը կհասցնենք ավարտել, որովհետեւ ինքը իսկապես հանրային կարևորություն ունեցող եւ արագ պատասխաններ ակնկալող դեպքեր։ Այս Հայաստան ներխուժած ադրբեջանցիների դուք կառավարության նիստում մեկ անգամ ասացիք Նիկոլ Փաշինյանին, որ իրեն տեղեկացնում եք։ Հիմա յուրաքանչյուր զեկուցում եք։ Այո, յուրաքանչյուր վարկած առաջ գալուց հետո դուք զեկուցում եք Նիկոլ Փաշինյանին։ Ես զեկուցում եմ կառավարության նիստին։ Զեկուցել բարի, խնդրում եմ նենգափոխումը չկիրառել եւ չտրվել այդ սադրանքներին, որովհետեւ ես կարծում եմ, որ 15 զինվորի մահը եւ մահը, որը որ բոլորիս սարսափացրել էր, այո, կառավարության նիստում պիտի զեկուցվեր, որովհետև հանրությունը պիտի իմանա։ Ոչ, ես ասացի կառավարության ներողություն, ես կառավարության նիստի ձևաչափով եմ դա զեկուցել եւ այո, զեկուցել եմ, որովհետև 15 զինվորի մահը զեկուցման ենթակա հարցը, դա սիրողական մակարդակում զրույց չի։ Ադրբեջանցիները, երկու ադրբեջանցիներ Հայաստան ներխուժել եւ մեկի հետ կապված նաեւ դատախազություններ հայտարություն տարածել եւ կասկած կար նաեւ, որ նա սպանել է մեղադրանքը եւ ինչ հանգամանքներ է պարզվել այս առումով։ Երկու անձ ունենք, որոնցից մեկի վերաբերյալ վարույթն արդեն ավարտվել է եւ գործն ուղարկվել է դատարան, երկրորդի վերաբերյալ դեռ քննությունը շարունակվում է, երկրորդ անձը այո մեղադրվում է ծանրացնող հանգամանքներում կատարված սպանության մեջ։ Մենք շատ մանրամասն որքանով որ նախաքնությունը թույլ է տալիս հրապարակում ենք արել, եթե նկատել եք, մենք 1 օր ուշ այդ հրապարակումն իրականացրեցինք, բացատրեմ ինչու՞ էր պատճառը, որպեսի շահարկումներ, որոնք որ եղել են փառատվել։ Իշխանական պատգամավորի հայտարարությունից հետո նոր դատախազությունը անդրադարձավ։ Գործը ֆիզիկապես գտնվել է Սյունիքի մարզում եւ նախաձեռնվել է Սյունիքի մարզում, գործի մյուս կտորը քննվում էր ազգային անվտանգության ծառայությունում, գլխավոր դատախազն ունի բացառիկ իրավասություն ըստ ենթակայության, բայց հիմք ընդունելով ոչ ըստ ենթակայության, բայց հիմք ընդունելով գործի բազմակողմանի լրիվ օբյեկտիվ քննության անհրաժեշտությունը, որպես վերջին միջոց, մի քնչական մարմնից գործը հանձնել մյուս քնչական մարմնի եւ ֆիզիկապես ուղակի գործը Սյունիքից տեղափոխվել է Երևան եւ հանձնվել ազգային անվտանգության ծառայությանը իմ որոշմամբ որպես գլխավոր դատախազ եւ դա էր պատճառը, որ այս վարութային գործողություններով պայմանավորված մոտավորապես 1 օր տևեց, մինչեւ մենք կարողացանք ամբողջական տեղեկատվություն դրամադրել։ Ես արդեն ասացի, որ ցանրացնող հանգամանքներում կատարված սպանությունը մեղսագրվել անձին, մեղսագրվել է նաև զենքի մաքսանդենգություն, մեղսագրված է ապօրինի սահմանահատում եւ զենք կրել է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այս պահին նշեմ, որ միջ դատական վարույթում արտահանձնում չի կարելի եւ չի լինում։ Արտահանձնումները լինում են միայն դատապարտված անձանց նկատմամբ օրինական ուժի մեջ մտած դատական ակտերի պայմաններում։ Արտահանձնումները կարգավորվում են մի շարք կոնվենցիաներով, եթե կոնկրետ Ադրբեջանն է հետաքրքրում, ասեմ ձեզ, դա Մոսկվայի կոնվենցիան է 1928 թվականի եւ Ստրասբուրգի կոնվենցիան է։ Գերիների
Ես անձամբ չեմ աշխատում։ Ես աշխատում եմ մի պաշտոնը և իմ բոլոր գործընկերների հետ մենք շատ կառուցողական և գործընկերային աշխատանք ենք իրականացնում, որովհետև դա բխում է բացառապես գործի շահից, և ես առումով բոլոր այն ենթադրությունները, որոնք հնչում են մամուլում, ինձ մոտ ուղղակի ճնշած ժպիտ են առաջացնում, ես կխնդրեմ շատ լուրջ դրանց չվերաբերել բոլորի մասով, որովհետև արգիշտի քերեմենտ, որովհետև ես շատ բարի դրացիական հարաբերություններ ունեմ իմ գործընկերների հետ և շատ կոնստրուկտիվ ու կառուցողական գործընկերային հարաբերություններ ունեմ։ Հաշտանգման մասին էր, հա, եղել հայտարարություն հանրային ձեռնարկության, այս մասով ինչ կա։ Պատասխանելով էլի Արծիկ Մինասյանի հարցին, ես նշեցի, որ մենք ստացել ենք հաղորդում հանցագործության մասին, որն ուղարկվել է ըստ ենթակայության քնչական մարմնին, տվյալ դեպքում ազգային անվտանգության ծառայության քնչական գլխավոր վարչությունը հաստատել է։ Վերջին հարցը։ Եթե կարելի է 3 հարց։ 3, խնդրեմ։ Ապրելինի Գունիքի այս ցանկից Հովիկ Աբրահամյանի տներից մեկը ունում է ինչ կա այդ ցանկում։ Տարոն Մարգարյանի գույքերի ուսումնասիրության հետ կապված մի բավական մեծ հատված հրապարակում եղավ այդ մասին, չկար ձեր հրապարակման մեջ։ Ինչով են սրանք պայմանավորված, արդյոք գործող իշխանությունները նախկին այս պաշտոնյաների հետ ինչ-որ պայմանավորվածություններ են ձեռք բերում։ Երկրորդ հարցը Տիկին Վարդապետյան, երբ դուք process էիք նախաձեռնում Խաչատուր Սուքիասյանի ընտանիքի հետ կապված այս Սիլ Պլազայի այս սեփականության հարցով, այո, այո, արդյոք դուք այս process-ը նախաձեռնելուց առաջ Նիկոլ Փաշինյանի հետ որևէ քննարկում ունեցել եք, թե ոչ, և առհասարակ, եթե տվյալ իրավական process-ը առնչվում է իշխող ուժի որևէ ներկայացուցիչի, դուք այդ մասով քննարկում ունենում եք Նիկոլ Փաշինյանի հետ, թե ոչ, և երրորդ հարցը, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի և պաշտպանության նախկին նախարար, պաշտպանության գործող նախարարի տների ձեռքբերման հետ կապված մամուլում հրապարակումներ եղան, այնտեղ կոռուպցիոն, ամեն դեպքում կոռուպցիոն բնույթի այսպես ենթադրություններ կային, դուք ուսումնասիրեցիք և որոշեցիք, որ իրական բարույթ նախաձեռնելու հիմքեր չկան, ոնց էիք ուսումնասիրում։ Շատ լավ, շատ լավ, հերթով վերջից կամ, եթե կմոռանամ հարցը, ինձ հուշեք։ Ուրեմն նշեցի, որ վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու նպատակով մենք ուղարկում ենք համապատասխան քնչական մարմին։ Հիմք ընդունելով այն հանգամանքը, որ երկու հրապարակումներում էլ ենթադրությունների բավական ցածր շեմեր, գլխավոր դատախազությունից երկու հրապարակումն էլ ուղարկվեց օպերատիվ մարմնին ստուգման, նպատակ ունենալով վերհանել որևէ հանգամանք, որևէ տվյալ, որը վարույթ նախաձեռնելու հիմք կտար տվյալ իրավիճակում, բայց այդ հանգամանքները պարզապես չհաստատվեցին։ Սա գլխավոր դատախազության լիազորությունների շրջանակում իրականացված գործառույթ է, ուղղակի նորից կրկնեմ, մենք վարույթ չենք նախաձեռնում, մենք քրեական հետապնդում ենք հարուցում արդեն նախաձեռնված վարույթի շրջանակներում, իսկ տվյալ հրապարակման մեջ տեղ գտած ենթադրությունները պարզապես չհաստատվեցին։ Ինչ վերաբերում է Արամի 3 և 5-ին, օպերատիվ ստուգման, օրինակ կադաստրային գործի ուսումնասիրությամբ պարզվեց, որ մեկ այլ փաստաթուղթ կա, դիցուք, հա, հիմա կոնկրետ իրավիճակ ինչ ասեմ, կամ մեկ այլ փաստաթղթային, եթե դուք կարծում եք, որ ես անգիր հիշում եմ բոլոր փաստերը, գերագնահատում եք իմ հիշողությունը, փաստերը, որոնք որ օպերատիվ մարմին ուսումնասիրում է, դա բամբասանք չի, այսինքն որ ասում ենք օպերատիվ, խնդրում եմ չպատկերացնել, որ գնում ինչ որ մարդկանց հարց ու փորձ են անում, օպերատիվ աշխատանք ասելով ի նկատի ունենք ստուգողական աշխատանքները, որոնք իրականացվում են, օրինակ փաստաթղթերի հետ աշխատանքի ձևաչափով կամ որոշակի տվյալներ վերհանելու և ստուգելու պայմանագրերը ստուգելու ձևաչափով, և այն հանգամանքները, որոնք վեր էր հանվել հրապարակման մեջ, պարզապես չհաստատվեց այդ ստուգողական գործողությունների արդյունքում։ Չէ, չէ, մեզ չէ, օպերատիվ մարմին, դրա համար որպեսի որևէ միջամտություն բացառվի, տալիս ենք օպերատիվ մարմին, որը գաղտնիության ռեժիմի շրջանակներում քննարկում է։ Գիտեք, մենք օպերատիվ մարմին ունենք, ինչպես հակակոռուպցիոն, չէ, ցավոք սրտի դատախազությունը չունի, ոչ օպերատիվ մարմին, ոչ քնչական մարմին իր ուղիղ ենթակայության տակ։ Օպերատիվ մարմիններ ունեն հակակոռուպցիոն կոմիտեն, ունի ազգային անվտանգության ծառայությունը, ունի ներքին գործերի նախարարությունը, և այս մասով մենք ուղարկել էինք օպերատիվ մարմին, ոչ այն մարմիններին, որտեղ որ անձինք պաշտոնավարում են, որպեսի կարող
կարողանանք ստանալ հաստատում կամ հերքում։ Տվյալ դեպքում ստացվել էր հերքում եւ վարույթ չէր նախաձեռնվել, որը էլի ստուգման էր ենթարկվել դատախազության կողմից։ Ինչ վերաբերում է Արամի 3 եւ 5 հասցեներին, ապա ես ձեզ ուզում հիշեցնել, որ դա հետքի հրապարակման հիման վրա կատարված ուսումնասիրություն էր պետ շահերի վարչությունում, դա մինչև իմ գլխավոր դատախազն տրվելն էր, գլխավոր դատախազությունում իրականացվել եւ արդյունքում, հա, եւ արդյունքում հայցը պետ շահերի պաշտպանության հայցը ներկայացվեց իմ պաշտոնավարման օրոք, ոչ չեմ քննարկել, որովհետեւ տվյալ դեպքում, եթե չեմ սխալվում, Տիրար Մուրադյանի կողմից իրականացված լրագրողական հետաքննությունը բավական տվյալներ էր տվել պետ շահերին, նաեւ պետական շահերի պաշտպանության վարչության դատախազնել ուսումնասիրել էր եւ կադաստրային գործերը եւ բոլոր փաստաթղթերը, որոնք որ անհրաժեշտ են եւ գտել էր, որ վարչական դատարան հայց ներկայացնելու հիմք կա, որովհետեւ օտարումը իրավաչափ չէր։ Մի հարց էլ։ Ոչ։ Ոչ, չեմ քննարկել։ Ոչ, չեմ քննարկել։ Ես ինքնուրույն որոշում եմ կայացնում, բայց ոչ կամայական։ Այսինքն յուրաքանչյուր որոշում, որը կայացվում է իմ կողմից, իր հիմքում ունի օրենսդրական կարգավորում, որովհետև դա իմ միաժամանակ ուժեղ կողմն է եւ հնարավորություն է տալիս ինձ, օրինակ ձեզ, բացատրելու, թե ինչի ես կոնկրետ դեպքում վարույթ չեմ նախաձեռնել եւ ինչի չեմ կոնկրետ դեպքում վարույթ նախաձեռնել։ Լրացուցիչ հաստատում իմ կատարած աշխատանքի ես կարիքը չեմ տեսնում, որտեղ օրենքը արդեն այդ լիազորությունները ինձ որպես գլխավոր դատախազ տվել է։ Մի հարցնել։ Հա, ապուրինի գոքի Հովիկ Աբրամյանով և Տարոն Մարկարյանով։ Հա, Տարոն Մարկարյանի հետ կապված ուսումնասիրության հիմքերը, երբ որ վերհանեցինք այդ հրապարակումից հետո հետքի, իսկապես այդտեղ բաց թողում ունենք և այս մասով մենք աշխատանք ենք իրականացրել լրացնելու այդ բացը, որովհետև այն տվյալները, որ ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման վարչությունը ստացել էր օպերատիվ մարմնից, իսկ գիտեք, որ ուսումնասիրություն սկսելու հիմք է նաև օպերատիվ մարմնից ստացված տվյալը, չեն ներառում այդ գույքերը, որը որ հետագայում հետքը բացահայտել էր։ Մենք ունենք մի իրավիճակ էլի հետքի հետ կապված արդեն Բեգլարյան Գագիկի գույքերի մասով, որոնք որ Արաբական Միացյալ Էմիրություններում են եւ Դուբայում էին մասնավորապես եւ էլի մեր վարույթում չկային, պարզ պատճառով, որովհետև իրավական օգնության շրջանակներում մենք Դուբայից չենք ստացել այդ գույքերի վերաբերյալ տվյալները։ Հովիկ Աբրամյանի մասով, այստեղ մենք եթե հետևել եք լրատվությանը եւ գիտեք, այնտեղ գույքի օտարման գործընթաց կա, որը եւս քննության առարկա դարձավ։ Հովիկ Աբրամյանի առանձնատան մասով, առանձնատան գնի չափով պահանջ կա Հովիկ Աբրամյանից, ոչ թե բուն առանձնատունը, այլ այդ առանձնատան արժեքի չափով է իրեն հայց ներկայացված։ Չէ, չկա, հակառակ դեպքում ինձ կոնկրետ այսքան չէին քննադատի եւ ապօրինի գույքով եւ պետ շահերով։ Վստահաբար, Նարեկ ջան, եթե լիներ, ես այստեղ կանգնած չէի կարա, ասած վստահաբար ձեզ բոլորից ստեի։ Պատասխանատվություն կա ձեր աշխատանքում եւ գլխավոր դատախազության գործունեությունում։ Երբ որ գլխավոր դատախազությանը հարցում են կանոն, թե օրինակ Ռոբերտ Քոչարյանը, տղաները, կինը, հարսը եւ այլ հարազատները, ինձ ես ասում ենք, որ չենք բացահայտելու։ Առաջին գրությամբ դատախազությունը պատասխանում է ոչ, չեն անցնում։ Այդ գրությունից ներողություն, այդ գրությունից կարճ ժամանակ անց, երբ որ երկրորդ անգամ է Factor TV-ին հարցում անում, արդեն ասում է, որ չենք պատասխանի եւ հետո դուք եք նաեւ ԱԺ-ում հայտարարում։ Ինչ փոխվեց այդ 20 օրվա ընթացքում, որ գլխավոր դատախազությունը հստակ ասում էր, որ չի անցնում Քոչարյանն իր ազգտապահով, իսկ հիմա ասում է, որ դա գաղտնիք։ Նարեկ ջան, ոչ թե, տեսեք, ես չգիտեմ, դա ինչ հարցման պատասխան է, Ստիկին Մարտիրոսյանը երևի կհուշի, հա, ունենք ինչ-որ տենց խալմունք ունենք, ունեցել ենք, չի բացառվում մեծ համակարգի պայմաններում, բայց ապօրինի ես վստահ եմ, որովհետև ես տիրապետում եմ, ոչ, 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 կառավարական թիվ 1 շենքից մեզ չեն հուշում, մենք որպես գլխավոր դատախազություն եւ ես որպես հայաստանի քաղաքացի ես եւ որպես իրավաբան գիտեմ իմ լիազորությունների շրջանակը, հիմա թույլ տվեք ես մի քիչ հանգստանամ։ Ներողություն Տիկին Մարտապետյան, չհստակեցրեց։ Ինչը, ահա, ինչու չի ասվում, որովհետև ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը ուղղակի թույլ չի տալիս ուսումնասիրության վերաբերյալ որևէ հրապարակում թույլ չի տալիս։ Ինչի՞, չէ, նշեցի արդեն, որ հավանաբար տեղի ունեցել սխալմունք, եթե ձեզ նման պատասխան է տրվել, որովհետև մենք որևէ տվյալ ուսումնասիրության ընթացքի վերաբերյալ պարզապես չենք տալի, մեզ օրենքը արգելում է եւ ես ազգային ժողովի դահլիճում բացատրեցի ինչու, որպեսի պաշտպանի գույքը, որպեսի մենք կարողանանք հաջողությամբ հայց ներկայացնել գույքը Հայաստանի սահմանից չհանգում։ Դուք ուսումնասիրում եք մամուլի այն հրապարակումները, որ Քոչարյանն ու Փաշինյանը պայմանավորվածության են եկել, որ չպետք է օրինակ Քոչարյանի ունեցվածքին ձեռք տալ եւ դա վերադարձնել պետությանը։ Մենք բոլոր հրապարակումները ուսումնասիրում ենք, եթե տեղյակ եք, ես ունեմ խորհրդական նույնիսկով համակարգում այդ աշխատանքը, բայց արդեն, չգիտեմ, ոչ իրավական հարցերին ես չեմ ուզում պատասխանել,
Կանցնի ժամանակ մեր ուսումնասիրությունների արդյունքները կհրապարակենք, կտեսնեք։ Իշխանությունը գոհ է ձեր աշխատանքից, նախորդ դատախազի հետ կապված, ներողություն, նախորդ դատախազի հետ կապված, ասում են, որ նա քնեցնում է գործերը եւ կոռուպցիայի դեմ պայքարը եւ ապօրինի գույքի հետ կապված պատասխաններ ընդհանրացք չի տալիս։ Բոլորիդ լավ օր, շատ շնորհակալ եմ, հետո։